Ողջույն բոլորի։ Այսօր իմ հյուրն է Էրիկա Ռաքելյան, մեքենայական ուսուցման մասնագետ։ Կուրրու։ Էրիկ, շատ միստիկ թեմայից ենք խոսելու, կարելի ասել մարդկանց համար վախենալու, որ ապագայում կարող է ավելի խելացի չիպավորում։ Այո, չիպավորում, հա։ Տենց թեմայից ենք խոսում։ Պաշտականություն, Terminator չիպավորում։ Եվ այդ շարքից, այո, այդ դուք եք։ Չգիտեմ, արի սկսենք այս թեման ամենապարս բաներից, օրինակ անցյալում ինչ ա եղել, որ հիմա մեզ համար բնական ա, բայց ինքը չիպա, մեքենայական ուսուցման ալգորիթմներով էլի աշխատում։ Հիմա որ շատ բնական ա դեռ, առաջ որ ինչ-որ մեկի դեմքը Facebook-ում տեսնում ենք ու ինքը միանգամից ասում էր, այդով էր մեր համար վաու, ինչ-որ էս ինչ ա կատարում, կամ որ բան ատպիճատըք պալցը տեր տալի, մատնայտք, մատնայտքն էր տալի ու միանգամից սենց պարզվում էր, այդ ովը մենակ մատնայտքի նկարից, այդ արդեն մարդիկ ասում են, վսո, Terminator-ների բան գործն այս, արդեն, բայց հիմա մեր համար լրիվ օքեյ է, որովհետև մեր առօրյա կյանքում նույնիսկ որպես ծրագրեր կան, ու տենց շատ ավելի շատ օրինակներ կան, որ առաջ մեր համար շատ տարինակ էր, որովհետև ոնց որ տարիներ էր, որ մենք նոր հեռախոսներին, ինտերնետին ու բանին սովորում ենք, իսկ հիմա ոնց որ ամեն երկրորդ երեխան, որ կարանում է face-up-ով փոխի իր դեմքը ինչ-որ մեկի հետ, ոնց որ հետաքրքիր է։ Ես հետ գնացի իմ պատանեկություն, նենց չի, որ հիմա պատանի չէ, բայց մոտավորապես տենց 15-16 տարեկան ժամանակ ինֆորմատիկայի ուսուցիչը գլուխ էր գովում, որ Ամերիկայա գնացել, ու հիշում եմ էլի ասում էր, այնտեղ մատնահետքով քեզ ճանաչում են, մատնահետքով դեմքով ճանաչում են, դուռը ավտոմատ բացվում, ավտոմատ մուտք էր գործում, բոլորս տենց ոնց որ են ֆիլմերի բաները պատմեն, բոլորս երեխեքով նստած ասած, օ՜, էս ինչ պատմություն է։ Հա, ոնց որ դու էիր այդ ժամանակ Տոնի Ստարկը, որ այդ տեխնոլոգիան գիտեր։ Հա, հա, լրիվ այդպես ինչ որ անալոգիա էր։ Ու իրոք հիմա այդ այնքան հասարակ բան ա դարել, նույն ձևի հասարակ բան ա դարել, հենց քո ասած Facebook-ում։ Էլ ընկերոջը չես նշում, գիտես, հա, Facebook-ը կասի, կուզես նշենք այս կոնկրետ մարդուն։ Հա, կուզեմ։ Լավ։ Լավ, իսկ հիմա օրինակ ինչ կա այս պահին ու ինչ կարող է ըստ քեզ հեռանկարային լինի, որովհետև շատ բաներ կա, որը որպես տրենդ գալիս գնում է, բաներ կա, որ կմնա։ Մի քանի տարբերություններով են ինձ թվում զարգացումները արդիական։ Մեկը մենք տեսնում ենք շատ հստակ, նկարների հետ աշխատանքը շատ, նկարների եւ վիդեոների հետ աշխատանքը շատ զարգանում է։ Իդեմս մենք շատ մեծ հայկական ստարտափ, որ վերջերս unicorn դարավ ունենք, Pixart-ը, իրանք բավականին մեծ էքսպերտիզա ունեն նկարների վրա, առաջ էֆեկտ տալը շատ ինչ-որ մեծ Photoshop-ի գիտելիք էր պահանջում, հիմա վարկյանական AI-ի ինչ-որ deep learning-ական մոդել, ասելով դա նկատի ունեմ, ինչ-որ մի հատ բանական համեմատաբար մոդել կարողանում է այդ գործողությունը անի։ Մեկը տեքստի հետ աշխատանքն է, որ մենք հիմա դեռ շատ չենք տեսնում, բայց շուտով ինձ թվում է մոտակա 5 տարում շատ ավելի շատ կտեսնենք, այսինքն բուն chatbot-երը, որ քո հետ խոսում են։ Հիմա մենք հասկանում ենք, որ դա ակնհայտ մարդ չի, բայց շուտով ինձ թվում է այդքան ակնհայտ չի լինելու, նամանավանդ մոտակա 2-3 տարվա մեջ է ինձ թվում խոսքը, եւ նման տեքստի զարգացումներ, ու ինձ թվում է բիոմեդիցինայի մեջ շատ զարգացումներ են լինելու, հենց մեքենայական ուսուցման, արհեստական բանականության կողմից, որովհետեւ շատ մեծ ուժ կա, որ այդ դրան ազդում է Google-ի DeepMind-ը, շատ ռեսուրսներ է ծախսում, որպեսզի դա կատարի։ Ու կողքը շատ ասպարեզներ եւս կան, ֆիզիկայի մեջ շատ բաներ կան, դիֆերենցիալ հավասարում լուծողներ, որոնք ֆիզիկայի հիմքի վրա սոպարապացրած բան մոդելներ են եւս։ Շատ նման կիրառություններ կան, ու ինձ թվում է գնալով մոտ մի 20 տարում արդեն կարող ենք խոսանք երբա Terminator-ը մեզ վաղացնելու։ Դու հիմա չգիտեմ, ուրախացնում ես դիտողներին, թե վախացնում, բայց ամենայն դեպս մի քանի բան ինձ կոնկրետ վախացրեց, դրանց հետ կկիսվեմ։ Եթե սկսենք քո խոսքի սկզբից, հա, օրինակ նկարները, image processing-ը ինչքան է զարգանում, հենց թե կոզ աստղոֆիզիկայի մեջ առաջին սև խորոչի նկարը ներողություն, բայց արհեստական բանականության միջոցով է ստեղծվել։ Այսինքն
այդ մեծ դիտակով իրանք, այսինքն մեծ դիտակ չէր, տարբեր դիտակներ էին երկիր մոլորակի վրա, մի խոսքով գրանցել են մեր գալակտիկայի սև խորոչը, հետո տվյալներին քան են վերլուծել ու կոնկրետ փորձել են նմանացնել ինչ որ մոդելի, որը որ տեսականորեն կա, ու այնքան միջև որ ստացել են այդ մոդելը, այսինքն իսկական նկար չի, որ բոլորը մտածում են մեկը նկարել է, մոդել է, բայց հնարավորինս ճշգրիտ, ու այդ ամեն ինչը հենց արհեստական բանականություն միջոցով է եղել։ Այդ մեկ, երկրորդը չատերին, որ անդրադարձար են, որ ուղիղ իմ ամենա վախենալու կետին կպար, Black Mirror-ը, չգիտեմ նայել ես թե չէ։ Էպիզոդը գիտեմ ինչի մասին ես խոսում, ինձ թվում է։ Ես բոլոր դեպքերում մեկնաբան եմ նայողների համար, նաև եթե հաստատ իրար հասկացել ենք, դա էլ հստակեցնեմ։ Այն էպիզոդն է, որ ամուսինը մահանում է, ու կինը կնոջ համար ստեղծվում, այսինքն շատ կանանց համար, միայնակ մարդկանց համար ստեղծվում է չատբոտ, որը որ գեներացրել է ամբողջ այդ մահացած մարդու չատը, ու ոնց որ ամեն ինչ սովորել է այդ չատից, ու հնարավորինս մոտ է, ու ինքը երևի տենց շատ օբսեսիվ ձևով անընդհատ այդ չատով զրուցում է իր ամուսնու հետ, միջև որ մի հատ կոնկրետ կետ է գալիս, երբ որ նո պսևդո ամուսինը չատը երկանշում, որ սիրում է, այնինչ իրական այդ երկից ինքը զզվում էր, այսինքն կոնկրետ սխալ էր հասկացել ծրագիրը, ու ինքը տեղից արդեն գժվում է, ու դու մտածում ես, ախր էս կարա լինի, էս այն ապագան Black Mirror-ի, որը որ ունի միտք վախացնելու, բայց ինքը իրականում կարա լինի, հլա դրա հետագան, որ ռոբոտային մարդա սարքվում դնենք մի կողմ, բայց այդ չատը կարան ստեղծեն, չէ՞, իրական։ Հա, դա վախենալու է, թե մեկը ֆայմի տես բանանի։ Իրականում շատ ժամանակ առաջ հենց մի հատ Թյուրինգյան տեստ է ստեղծվել, որը հետաքրքիր բնորոշում է տալիս, այսինքն ինքը հարցերի շարք է, որ կարող է բանական մարդը մենակ, նո այն ժամանակ տենց այն սահմանում պատասխանի։ Հիմիկվա այսօրվա մոդելները կարողանում են դրան շատ արագ պատասխանել։ Իհարկե ավելի բարդ challenge-ները, ավելի բարդ խնդիրների ու հարցերի շարքերն են բան ստեղծվել, որ դեռ մոդելները այնքան լավ չեն պատասխանում, ինչքան մարդիկ, այնքան բանական չեն, common sense-ը, տրամաբանություն, չգիտեմ, երևի հայերեն տրամաբանությունով թարգմանենք, որ շատ տրամաբանական են մոդելները, բայց միշտ չի, որ աշխարհի մասին գիտելիք ունեն։ Բայց այդ էլ ինձ թվում է մոտակա 5 տարվա մասին է խոսքը, իմ պատկերացումով սուբյեկտիվ, բայց արդեն գոյություն ունեն որոշ տեսակի մոդելներ, որի գեներացված տեքստը ես անձամբ չեմ կարողանում շատ լավ տարբերեմ իսկական մարդու գրած տեքստից, ու եթե առաջ դրանք անտրամաբանական տեքստ բարերի շարք էին, պարզապես ինչ-որ նմանեցված սովորական տեքստին, հիմա դրանք նույնիսկ տրամաբանություն են կարողանում արտահայտեն, ու ինչ որ պատմության դու նովելայի կարաս հետևես լրիվ սկզբից մինչև վերջ։ Ճիշտ է, տենց բան հիշեցի, որ դու կարողանում ես նույնիսկ խոսելով չատ ռոբոտի հետ, չատբոտի հետ, ինչ որ իստորիա սարքես իրա հետ, այսինքն սենց իրար հետ սկսեք ու ավարտեք նույնիսկ պսևդո դիենդի կարա քաղաք, տենց, այսինքն տենց բաներ կան այս պահին, բայց դե այն, որ էմոցիոնալ դաշտը դժվար ծածկվի, ինչ ես կարծում, ինձ թվում է հլը դա դժվար կլինի անել։ Դե էմոցիաների, էմոցիան նախորդ շատ սուբյեկտիվ ու վտանգավոր մասը խոսալու համար, որովհետև էմոցիան ծրագրավորել, մոդելավորել մոտ թե անհնար բան է, եթե առասարակ սահմանել իրան նույնիսկ լինի, ինչ որ շատ խիստ պարամետրերով մաթեմատիկական, ու վաբշե առասարակ դենց ասում ենք բանականության հարցին, թե որտեղից է այդ գալի, ինչի է այդ գալի։ Հիմա մոդելները դեռ պարզ բավականին մաթեմատիկոկրեն խիստ սահմանելի ինչ որ հավասարումներ ու անհավասարումներ լուծողներ են, այսինքն իրան եթե բացատրում ես ինքը ինչ պետք է անի շատ խիստ մաթեմատիկական կերպով, ինքը դա կանի, հնարավորը նույնիսկ մարդուց լավ շատ դեպքերում, բայց այդտեղ էմոցիան առհասարակ տեղ չունի, էմոցիան սահմանելի չի դեռ մեր համար։ Իդեմս համ որպես մարդ մեր համար ինձ թվում է սահմանելի չի, եթե շատ փիլիսոփայական զեղման չգնանք, իսկ մոդելի համար առհասարակ սահմանելի չի։ Հասկանալի է։ Բոլոր դեպքերում այ էմոցիա ասացի, հասկացա, հիշեցի մի բան, անունն եմ մոռացել այդ ռոբոտի,
արաբներն էին սարքել կամ Դուբայում էր սարքվել։ Ահա, Սոֆիան։ Սոֆիան, բայց Սոֆիայի օրինակ միմիկաներ ինձ թվում է ինքնուրույն է սովորում, այսինքն չեն դրել տենց, եթե ժպտում ես սենց, հրա որտեվ ինքը անդադ փոխում է միմիկաները, խիստ տարբեր են, այսինքն նույնիսկ այդ սարկազմի համար միմիկա ունի, տենց բաներ է կարողանում հասկանալ։ Ճիշտ է, ասած Սոֆիայի հետ կապված մի հատ տարօրինակ պահ կա, որ AI community-ին լրիվ պարակտված է, որովհետև շատ մեծ մասը համարում է, որ AI Սոֆիան ավելի շատ մարքեթինգային քայլ է, որ մարդկանց ինչ-որ համոզի, որ մենք արդեն այդ կողմ ենք, բայց մենք այդ էմոցիաների արտահայտման, նույնիսկ միմիկաների փոխմանը իրոք շատ մոտ չենք, էլի։ Ու քանի որ իր տեխնոլոգիան ի տարբերություն բաց research-ի ոչ մեկ չի կարա ստուգի, թե տակը ինչ է իրականում աշխատում, մարդիկ հստակ չեն, թե ինչի է այդ կատարում, բայց սիմուլացնել ուրիշ մարդու միմիկա, այ դա հնարավոր, օրինակ 3D մոդելավորման մեջ, հիմա CGI-ի հետ էս։ CGI-ի հետ եմ ու CGI-ը, որ կապվում է արհեստական բանականության հետ, ասենք քեզ տեսնելով 5 րոպե, կարանք սարքենք երկրորդ Էրիկ, որը լրիվ քո միմիկաները կունենա, ոչ թե Էրիկին է։ Քո միմիկաները արտահայտման ձևը, տեմբրը ու շատ նման բաներ, այսինքն սիգնալներից, ձայնից սկսած, վերջացած դիմագծերը, որ 3D մոդել է, ավելի շատ նկարային հարց է։ Դե ոնց որ մի քիչ deep face-ին ես դու ոնց որ թե անդրադառնում, ճիշտ եմ հասկանում։ Ու նվա նման, որ ասում ես 3D մոդելը, որտեվ նկարը ինքը վերցնում է, հասարակ նկարա, չէ, input-ը իրա, բայց նկարից ինքը կարողանում է ոնց որ պրոյեկցիաները հասկանա, ամեն մի անկյան տակ ինչ ձևի մոտապես դեմքը կլինի, ու վերջ, ինչ ուզում ես տոր, ուզում ես իրան հագցրա կլոունի շորով, որ կֆրա 360 աստիճանով, ինքը ոնց որ հնարավորինս ճշգրիտ քեզ կպտտի։ Բացի մենակ դիմագծերից, նաև ձայնը նույն ձևով կարող է կատարվի։ Հիմա պատկերացրեք դու, բայց իմ ձայնով խոսացող կամ ես քո ձայնով։ Ձայների փոփոխությունը մի քիչ, որ հիմա ասենց հիշում եմ մեր նախորդ հյուրերից մեկը ձայնային, այսինքն sound engineer-ն էր, ասենց մտածում եմ ձայնը ինձ ոլորտը պետք չի ծածկել, բայց հայկական ստարտափներին ենք անդրադառնում, մեր շատ սիրելի, իմ շատ սիրելի CRISPR-ը օրինակ։ Ահռելի աշխատանք անում ու հենց սկզբում փոքր թիմով էր անում, այսինքն ձայնի աղմուկից առանձնացումը, հիմա ընդհանրապես իրանք ինձ համար սենց գժանոց է իրանց ծրած, ուրիշի ձայներն են կարողանում դիտեկտանեն, անջատեն։ Այսինքն եթե դրսից օրինակ ես հիմա խոսում եմ, ինձ հետ զուգահեռ դու խոսես, ինքը կառանձնացնի։ Իրանք շատ մեծ ինձ թվում է contribution ունեն հենց կոմերցիալիզացնելու այն տեխնոլոգիաների մեծ մասը, որ գիտնականները կարող է ստեղծել են, բայց գիտնականները շատ դեպքում չեն մտածում օգտագործել այդ տեխնոլոգիաները մարդկանց օգնելու համար, այլ հա, այդ իրանց գործը չի, իսկ CRISPR-ը ասել է, իսկ ինչ կլինի, որ մենք այդ տեխնոլոգիաները վերցնենք, մեր գիտելիքը մաթեմատիկական ու մեր data-ն apply անենք, ու արդեն մի պրիվիզլի ագոն լյուդեմ տանք։ Հա, հասկացա ինչ նկատի ունես։ Լսի, սենց մենք շատ լավ զրույց ենք վարում այս պահին, բայց ես ունեմ մի հատ փոքր վախ, որ կարողա դիտորդը ընդհանրապես մասնագիտությունը նորմալ չհասկացավ ինչա։ Գուցե մի քիչ կարճ ներկայացնես, օրինակ, մեխանիկական ուսուցման մասնագետներ, ինչ տեսակի մասնագետներ կա, in general sense։ Հա, մեխանիկական ուսուցման մասնագետը կարճ եթե շատ բացատրենք, մի մարդ է, ով աշխատում է data-ի հետ, տվյալների հետ։ Հայերեն դա թարգմանություն կա data scientist-ի, տվյալագետ։ Մեխանիկական ուսուցումը մի քիչ ավելի թեորետիկ մասն է, կարելի է ասել, որը հենց արհեստական բանականություն մոդելավորելու գործողությունն է։ Ինչա դա նշանակում, ինչա է դա իրենց ենթադրում, որ պետքա համեմատաբար ուժեղ մաթեմատիկական background-ը, գիտելիքներ ունենաս, պետքա համեմատաբար նորմալ ծրագրավորման գիտելիքներ ունենաս, որպեսզի կարողանաս այդ մաթեմատիկական մոդելավորման գործիքը դու 10 համակարգչին ու որպիսի ու պետքա բնականաբար պետքա խնդիրը կարողանաս ձևակերպես քո համար։ Այսինքն, եթե նկարներ են, այս նկարը ես ստանում եմ, ինչ եմ ուզում նկարից ստանամ։ Ձայնը ստանում եմ, որը ինչ որ ալիքա, ես ստեղից ինչ եմ ուզում ստանամ, տեքստը ստանում եմ, ինչ եմ ուզում ստանամ։ Երևի թե հիմա դեռ արհեստական բանականությունը դա է, հստակ սահմանիր խնդիրը, ունեցիր տվյալներ ու կարողացիր այդ տվյալները ինչ որ ձև համակարգչին մոդելավորես տաս։ Այսինքն խնդիրները, որոնք որ քո առաջ դրած են, փաստացի
դա ծրագրավորման ճյուղ է, կարամ սենց ասեմ։ Հա, կարելի ասել, ինչ որ շատ տարօրինակ երեխա է մաթեմատիկայի, ստատիստիկայի հավանականության ու ծրագրավորման։ Երկուսն էլ իրար հետ։ Որ բլոկն է գերակշռում։ Այսինքն, եթե մենք ուզում ենք այս մասնագիտությունը ընտրել, մենակ մաթեմատիկան հերիք է, թե ամեն դեպքում մենակ ծրագրավորումը ավելի հերիք կլինի, քան մենակ մաթեմատիկան։ Ստեղ մի քիչ ես իմ սուբյեկտիվ պատկերացումը երևի ունեմ, ինձ թվում է միշտ չէ, բայց իմ պատկերացումով լավ ծրագրավորողը, որ ոչ մենակ, որ ֆունդամենտալ computer science-ի գիտելիքներ ունի, այսինքն ալգորիթմական մտածելակերպ եւ նման բան, այսինքն նա բավականին արդեն պոտենտ մաթեմատիկայի գիտելիք ունի, միշտ ավելի արագ կարող է մտնել ուղղության մեջ, որովհետեւ ի տարբերություն մաթեմատիկների դու ստեղ շատ խորը ինչ-որ տոպոլոգի գիտելիքներ եւ նման բան չպետք է իմանաս, բայց եթե ուզում ես թեորետիկ machine learning անես, մեխանիկական ուսուցում, քեզ նաև մաթեմի կոմպոնենտն հաստատ պետք կգրու։ Այսինքն, երևի ավելի հեշտ է ծրագրավորումից գնալ դեպի մեխանիկական ուսուցում, քան թե հակառակը։ Բայց երկուսն էլ միշտ պետք է գալու, եթե ուզում ես hands research անես, որտեղ մեխանիկական ուսուցման մեջ կաս ինժեներ լինես, կաս օգնես այն մարդկանց, ով փորձում է գիտություն անի։ Կարաս պարզապես data science անես, որ ավելի թեորետիկ մասը, ասում է, մենք գործիքներն ենք սիրում օգտագործենք, մենք կարողանում ենք շատ լավ գործիքներ օգտագործել։ Okay, շատ լավ։ Այսինքն, իրականում ես մի քիչ քո հետ համաձայն եմ ունենալով շատ մաթեմատիկոս ընկերներ։ Ես տեսնում եմ, որ իրենք տարապում են նախ մասնագիտական կողմնորոշման մասով, ինչպես եւ բոլորը, ինչ որ տարիքում, ու ընտրում են այս ճանապարհը մեխանիկական ուսուցման, մտածելով, որ իրանք արդեն հասել են մակարդակին, որ լավ հեշտ կլինի, բայց երբ որ դու ծրագրավորման բազային գիտելիք չունես, իսկ ծրագրավորումը իմ սեփական փորձից ասեմ, ինքը որոշակի ուղեղի վրա որոշակի հետաքրքիր ձևով ազդում, այսինքն մի քիչ mindset չասեմ, բայց ու ինչ որ ձև ճկունացնում է իրան, ու դրան ժամանակ է պետք, որ դու սովորես հասկանալ, թե ինչ ձևով է համակարգիչը հասկանում քեզ։ Ու երևի դա ավելի դժվար է, քան մաթեմատիկան, երևի, չեմ կարող ասել, որովհետև դա մի քիչ sense ուղղի հետ է խաղ։ Էլ չասեմ, որ այդտեղ մի քիչ համբերություն ավելի շատ է երևի պետք, քան մաթեմատիկայի դեպքում, երևի թե։ Ինձ թվում է շատ հետաքրքիր բնորոշում էր։ Ես անձամբ ավելի ծրագրավորողական ոնց որ գիտելիքներով background-ից եմ գալի, ու ինձ թվում է հիմնական մասը այն է, որ մարդիկ անսովոր են այդ հենց կոմունիկացիային, էլի։ Հա, այ հենց այդ էի ուզում ասել։ Հենց այդ ոնց որ շփում է համակարգչի հետ, շատ այլ ձև են պատկերացնում, հա դե ոնց որ շատ ճշգրիտ կոմանդա տամ համակարգիչը կանի, բայց փաստացի այդ ճշգրիտը չէ, մի քիչ սենց ես բարերով չեմ կարող ասել։ Ու ինձ թվում է ասովորության շատ մասը այնտեղից է գալի, որ դու կարաս թեորետիկորեն իմանաս, որ հա, այս բանա ձևնա, այս բանա ձևը պետք է գրել, ու ոնց որ պատկերացում չունես ծրագրավորման մասին որևէ մի բան, բայց ծրագրավորողը մի քիչ հակառակն է, ինքը ստիպված է եղել ինչ որ մաթեմատիկայի մի բազա գոնեստանը, կարող է բնականաբար ոչ մոտ մաթեմատիկին, բայց շատ նման ինչ որ գոնե պատկերացում, թե ոնց կարելի է սովորել որոշ ուղություններ, ինքը ունի։ Դրա համար երևի ծրագրավորողին հասկանալ ավելի խորը մաթեմատիկա էլի երկար կտևի, բայց ավելի սովոր կլինի, քանի որ դա առարկայական ինչ որ մասը, քան թե մարդուն, ով զրո ծրագրավորումից գալիս է, բան, այս ուղության մեջ։ Բայց էլի ժամանակի հարց է։ Ամեն ինչ է, իրականում խիստ ցանկության հարց է, ու ստեղից էլի լավ հետաքրքիր հարց է ինձ մոտ ցակում, այ ոնց ես դու որոշել ես։ Ընտրես, որովհետև եթե խոսանք ծրագրավորումից գալես ոլորտ, ծրագրավորումը շատ լայն ոլորտներ ունի։ Ինչի հենց սա, ոնց հենց սա եկավ կոմը։ Հետաքրքիր հարց է, ինձ թվում է մի քիչ բախտս վերեց, եթե լրիվ անկեղծ լինենք։ Ինչ որ ժամանակ Հայաստանում բացվեց հնարավորություն, որտեղ ես տեսա, ստեղ բարդ խնդիրներ են լուծում, որ մեջ շատ մեծ ծրագրավորման կոմպոնենտ կա, բայց ես նաև միշտ մաթեմատիկայի շատ խնդիրներով հետաքրքրված, օպտիմիզացիայի խնդիրներով ավելի հետաքրքրված եմ եղել։ Դպրոցից հələ որ հետ կանգ դեպի դպրոց։ Ինչ է դպրոցում կատարվում։ Ահա, չէ, դպրոցում պարզապես ամեն ինչ էր հետը, լրիվ է։ Լրիվ, լրիվ է։ Դպրոցում մենք մտածում ենք ոնց համալսարան ընդունում ենք։ Մենք հա։ Իրականում դպրոցում ամեն ինչ էր հետաքրքիր, որովհետև
ոնց որ երբ որ համ շատ ուրախ ես մաթեմից համ ծրագրավորումից, ամեն ինչ պետք է լավ իմանաս, փորձես իմանաս, ու հենց այդ ժամանակ ահավոր հետաքրքրություն դեպի հենց մաթեմատիկան, ես կոնկրետ հանրաշիվ շատ էի սիրում դպրոցական առարկա որպես, ու ինձ շատ երջանկացնում էր, որ ես կարողանում եմ ինչ-որ մի բան լավ անեմ, հասկանամ, ինչ-որ ոչ վարժություններ լավ, բայց ինչ-որ պատկերացում ստանամ, թե ես ոնց աշխատում։ Աբստրակցիա։ Աբստրակցիա։ Այո, այո, շատ լավ բառ է։ Հետո որ նույնիսկ տեսնում ես ծրագրավորման մեջ ու ինչ-որ ալգորիթմական մտածելակերպ է ստանում, այսինքն, «Ա, այս գործողությունների շարքը ապացուցելիորեն այս ռեզուլտատին է տալու, ռեզուլտատն է տալու այս արագությամբ, այս բանով»։ Դա էլ է հետաքրքիր, որովհետև դու ակնհայտ ծրագրավորումում ավելի շնորհակալ գործ այն առումով, որ միշտ քո արդյունքը կարող ես տեսնես, ինչ է ինքը անում ու երբ է ինքը անում։ Մաթեմատիկան մի քիչ ավելի աբստրակտ է, ոնց որ ու այդ երկու աշխարհի լավագույնն է, որ ոնց որ ոնց գրեմ մի բան, որ կարա աբստրակտ լինի, բայց մեկը հաշվելի, գալիս է ասենց լավ համախմբվում է օպտիմիզացիա ավելի կոնկրետ մեխանիկական ուսուցման մեջ։ Հա, այսինքն քեզ ավելի շատ հետաքրքիր էր ոնց ծրագիրը ավելի օպտիմալ սարքել։ Երևի հա, երևի հենց բուն մաքուր այդ ծրագրավորումներ էլի, սենց ասեմ, այսինքն մետա ծրագրավորումներ, նենց կոդ գրես, որ մաքսիմալ օպտիմալ լինի, ճիշտ եմ ասում։ Երևի ավելի շատ, եթե խնդիր ունեմ, որը օրինակ ծրագրավորման մեջ խնդիրը պետք է հստակ սահմանելի լինի, այս մեր թվերն են, այս մեր արդյունքն է, ոնց կարանք ստեղից ստեղ գնանք։ Իսկ մեխանիկական ուսուցումում այդքան է չէ, խնդիրը մի քիչ ավելի մաթեմատիկական, ավելի աբստրակտ, ասում ենք, նկարունենք ոնց կարանք անենք, որ սենց մի բան լինի, կամ ձայն ունենք, որ ձայնը փոխվի այս կերպով, ու այդտեղ պետք է ծրագրավորումը, որ դու կարողանաս այդ համակարգը ստեղծես, բայց պետք է մաթեմը, որ այդ մոդելավորման կետան ես, ու քանի որ այդտեղ խնդիրը աբստրակտ է, բայց լուծումը դիսկրետ է ինչ-որ քանակի, այդտեղ հետաքրքիր լիքը տեղ կա, հենց օպտիմիզացիոն տեսակի խնդիր լուծելու, որը շատ-շատ երջանկացնող մի բան է։ Մաթեմատիկայի աբստրակցիան ես նույնիսկ համալսարանական տարիներին եմ հիշում, որ ինչ-որ բան բացատրում են ու սենց դու իրոք տանջվում ես, որ հասկանաս, ու ինչ-որ պահի քեզնից անկախ, սենց պրասվիտլենիա, ու ես անընդհատ այդ հենց տեղեր ունենում, սենց էս ինչ սիրուն ա, ու միջև հիմա այդ զգացողությունն ա, որ ոնց որ դու հասնում ես գեղեցկությանը, որտեվ մաքսիմալ գեղեցիկ այդ կոնցեպտը մտածած ու բնական այդ կոնցեպտը, այսինքն ինչ որ արհեստական բան չի։ Համաձայն եմ քո հետ, բայց բոլոր դեպքերում այ կուզենայի հասկանալ ոնց քո ճանապարհ եղավ։ Դու որոշեցիր, որ քեզ դուր է գալիս եւ մաթեմատիկա եւ ծրագրավորում դեռ դպրոցական տարիներից։ Այսինքն արդեն պարզ էր, որ դու ծրագրավորող ես դառնալու, բայց ինչ ծրագրավորող դեռ պարզ չէր։ Ասեմ ավելին, ճանապարհի ընթացքում ես շատ ուրիշ բաներ եմ արել, ինչեւ մեխանիկական ուսուցման մեջ, որպես երիտասարդ գիտնական փորձել կայանալը, ամենաառաջին իմ ծրագրերը պարզապես հեռախոսի վրա ծրագրեր գրել էր, որից հետո ես հասկացա, էս լավ է, ոնց որ հիասքանչ խնդիրների շարք ստեղ կա, բայց ինձ հետաքրքրում էր մի քիչ ուրիշը, մի քիչ ավելի հենց նույն ասած աբստրակտը կարող է, դրա համար օպտիմիզացիան իդեալական ուղղություն թվաց, ու Հայաստանում հնարավորություններ սկսեցին գնալով բացվել, ու ասեմ մեր լսողներին, որ գնալով ավելի շատ են բացվում, համապատած իմ երիտասարդության ավելի տարիներին, շատ ծերեմ, ու գնալով ինձ ավելի շատ են բացվելու, այսինքն արդի երիտասարդությունը, նույնիսկ պարտադիր չէ երիտասարդությունը, արդի մարդիկ, ով հետաքրքրված են, շատ արագ կարան շատ massiv քանակի գիտելիքներ ստանալ, ու նույնիսկ աշխատանքի ընդունվել կամ որոշել գիտական ուղղությամբ գնալ, այնտեղ շատ կազմակերպությունները շատ ավելի շատ են Հայաստանում։ Իսկ աշխարհում մի բան է ինժիներինգը, հա, այսինքն լրիվ ինդուստրիային կպած գործանելը նամանավանդ մեխանիկական ուսուցման մեջ, իմ պատկերացմամբ ոնց որ գործերը շատ-շատ են, անելիքներ շատ կա, մտքերը շատ են, որոնք որ պետք կգան ինդուստրիային, թե բժշկական ոլորտը, թե հենց գիտությանը, հա, գիտնականը կարողա չդնի մտածի ինչ որ բան, բայց իրան պետք է օրինակ շատ լավ մի հատ ծրագիր լինի, որ կարա մաքուր տվյալները իրան տա մաքրած մի անգամ։ Այո, օրինակ, բայց այ գիտության մեջ ինչ խնդիրներ եք դուք անում, որտեվ դու ավելի շատ ոնց հասկանում հիբրիդային ճյուղ ես, բայց դեպի գիտական ավելի խոր է գնացող։ Հա, ես իմ սպեցիալիզացիան գիտելիքների գրաֆերի մասին է, այսինքն լսողին բացատրեմ, որ երբ դուք ասենք ինչ-որ ինտերնետային համակարգում մի հատ մարդ եք մանկալի,
ինքը միանգամից ձեզ ինչ-որ մեկին ըստ անունի առաջարկում է, կամ եթե ինչ-որ խանութից շատ բան է առնում, ասենք բանջարեղեն է առը, ինքը կարող է ասի՝ «Վայ գազար է առ»։ Դրանք կարելի է ասել, սա համակարգվում է knowledge graph-երով, գիտելիքների բազայով, որը շատ մի սպեցիֆիկ ուղղություն է հենց մեխանիկական ուսուցման մեջ, ու ես նաև սպեցիֆիկացնում եմ natural language processing-ում, այսինքն տեքստի հետ աշխատանքում, ավելի հեշտ ասած, ու ինձ հետաքրքիր է ավելի theoretic component-ը ամեն ինչի, ամեն դեպս հիմա, երևի ավելի սպեցիֆիկ հարցի սպասեմ ստեղ։ Իրականում հենց ավելի շատ ուզում էի հարցնել, այսինքն դրա պահանջարկը արդյոք կա աշուկայում գիտական, թե ոչ։ Նույնիսկ Հայաստանումից Թոմաս հիմա սկսում է զարգանալ, իսկ արտասահմանում դրանք արդեն կան շատ մեծ հաստատված կայուն արդեն գիտական հաստատություններ ու պարտադիր չի մեծ մենակ համալսարաններում, Max Planck-ի ինստիտուտը, որը շատ այնքան ֆանդինգ չունի, օրինակ ինչքան MIT-ին կամ շատ մնացածները, շատ գործ է անում LNNLP ինստիտուտը։ Այսինքն կան։ Դե իրականում ես այս հարցը տվեցի ու հասկացա, որ փիլիսոփայական տեսանկյունից էլ կա պատասխան, որովհետև յուրաքանչյուր բան, որ գնում է ինդուստրիա, մի հատ նախապես պետք է գիտության մեջ լինի, գոնե որպես տեսական բազա, ինքը հետո այդ շիֆթ լինի։ Մեխանիկական ուսուցման մի հատ հետաքրքիր կոմպոնենտ կա, որ լիքը շատ-շատ research, շատ-շատ գիտության նոր հոդվածներ գալիս են հենց ինդուստրիայից։ Այսինքն, քանի որ ինքը հիբրիդային ուղղություն է, հենց գիտություն անել ինդուստրիայի մեջ, այսինքն այնպիսի կազմակերպություններ, ինչպիսին Google-ը, Facebook-ը, ու ոչ մենակ մեծերը, իրանք հատուկ գիտնականների են իրանց մոտ պահում, ասում են, մեզ պետք է այս ուղղությունը զարգանա, դու զարգացրա, հետո մեր ինժիները կարագացնի, դու մի մտածի այդ ուղությամբ, ու շատ հետաքրքիր դինամիկա է ստեղծվում ինդուստրիայի ու հենց ակադեմիկ գիտության։ Ու շատ մարդիկ ակադեմիայից են գնում ինդուստրիա կամ հակառակը, ու կարելի է ասել այդ շեմը, որ մարդիկ եթե ինդուստրիայում են, իրանք մենակ օգտագործող են, իսկ եթե ակադեմիայում են, իրանք ոնց որ մենակ պրոտոտիպ սարքող են, գնալով ջարդվում է, որը ինձ ուրախացնում է։ Իրականում սենց բան նշեցիր, ես հասկացա, որ սա նենց ոլորտա, որ հնարավորինս սոցիոլոգիական կոմպոնենտ ունի, որտեվ մարդկանց հետ գործ ունես, ու դու ինդուստրիայում էլ ուսումնասիրելու բան շատ ունես, այսինքն դրա համար էլ երևի մարդու վրա ես, չէ, հիմնականում փորձարկումներ անում, ուսումնասիրելիք դատա կա, որ կարագա այդ գիտություն։ Մի հատ մեր շարքի կրկնվող հարցերից, ռոմանտիկ հարցերից, ես միշտ ռոմանտիկա եմ ասում, երևի այդ կպահեմ միջև վերջ։ Ամեն մասնագիտություն, որպես մասնագետ, հա, կամ որպես սկսնակ, քո գործը, որը որ դու ընտրում ես, ցանկանում ես, որ գործը մաքսիմալ հաճելի լինի, որովհետև ես այդ միշտ շեշտում եմ, կյանքի կեսն է դա, այսինքն օրվա կեսն է, ու ցանկալի կլինի մինիմալ ստրեսային լինի ինքը, եթե ոչ մաքսիմալ հաճելի։ Այ ինչն է քո մասնագիտության կամ քո գործի մեջ այդ ռոմանտիկ կոմպոնենտը, որ քեզ հաճույք է պատճառում, այն տեսանկյունից, որ չգիտեմ, ինչ որ sense պահ է գալիս, դու ասում ես, «Ա ինչ լավ է, ես սրա մեջ եմ, ես իմն է, ինձ դուր է գալիս»։ Երևի շատ ռոմանտիկ պատասխան կտամ։ Ինձ թվում է գիտնականի առհասարակ, նո, համեն դեպս սուբյեկտիվ օրեն իմ մոտ միշտ պահ է գալի, որ մի հատ խնդիր է, որ լուծված չի, աշխարհում այս գիտելիքը դեռ չկա, ու հենց ես եմ այն մեկը, ով այս գիտելիքը ոնց որ բերելու է մեր դաշտը, որ ինձից հետո կարան սովորեն կամ կառուցեն դրա վրա կամ տես մի բան, ու մենակ այն իդեան, որ ես զբաղվում եմ հետաքրքիր խնդիրով, որը հնարավոր է գուցե եւ լուծվի, ու երբեմն է լուծվում, որ մի ուրիշ երջանկության գետը գալի, արդեն շատ համ պրոֆեսիոնալ, համ ինչ-որ պարզապես մարդկային հրճվանք է տալի։ Հասկացա։ Գիտության մեջ իրական միշտ այդ սխալ պատկերացումը կա, որ մարդիկ մտածում են գիտնականները մեծ խնդիրներ են լուծում, այնինչ դու խիստ նեղ մասնագիտական, մի հատ փոքրիկ puzzle-ի հատիկ ես բերում, ուրիշը մի ուրիշ հատիկ, ու դրա վրա ընդհանուր մի հատ մեծ հրաշք է ստեղծվում, ու այդ մեծ փոքր հատիկ վերելը ես պատկերացնում, թե ինչքան հաճույք է տալիս, ու ստեղ ինձ վերապահեմ, քո անունից չէի մաունից փոքր խորհուրդ տամ դիտորդներին, բայց դու էլ կխնդրեմ շարունակես որպես ոլորտի վառ ներկայացուցիչ, ինձ թվում է
առասարակ բոլոր մասնագետները կհամաձայնվեն, որ կամայական մասնագիտություն ընտրելիս գոնե արժի մի հատ փոքր պրոյեկտ անել դրա մեջ։ Թեկուզ շատ խիստ տեսական, հա, եթե դու ուզում ես, չգիտեմ, տեսական ինչ ասեմ, ուսումնասիրես հեռավոր մոլորակներ, որոնք դու չունես այստեղ, դու կարաս անես փոքր պրոյեկտ, քո մոլորակը ուսումնասիրես, որի վրա ապրում ես, կամ նայես աչքով որևէ անհասկանալի օբյեկտ, փորձես հասկանալ մոլորակը թե չէ, բայց ձեր դեպքում ավելի ակտուալ մի անգամից մի հատ ծրագիր կազմի, ոնց ասի փոքր ժամանակ հեռախոսի ծրագրեր եմ կազմել։ Ես դա միանշանակ խորհուրդ կտամ կամայական մեկին, ով որևէ մասնակցություն փնտրում է, մի հատ սկզբում փորձի։ Ինչ կավելացնես այդ խորհրդին, եթե մեկը ուզում է կամ չի կողմնորոշում, նայած իրեն դուր է գալիս այս ոլորտը, այ ինչից սկսի։ Շատ լավ հարց է։ Ենթադրելով, որ լրիվ զրոյից ենք սկսում, խորտալի է սկզբից կասեմ, շատ նախընտրելի է, որ լավ գծային հանրահաշվի եւ անալիզի գիտելիքներ ստանալ, սկզբից ֆունդամենտալ մաթեմատիկական, լրիվ ֆունդամենտալ մաթեմատիկական, հետո ու միաժամանակ եթե հնարավոր է ծրագրավորման գիտելիքներ ստանալ, ելի ֆունդամենտալ ծրագրավորման, մինչև նույնիսկ հասնել է մեխանիկական ուսուցման մակարդակի։ Հետո պարզապես հետաքրքրությունն է արդեն գտնում, ինչ կլինի եթե հարցով, այսինքն ինչ կլինի եթե ուզենամ նկարից իմ գլուխը փոխեմ ուրիշի գլուխով, կարծ շատ տենց մի հատ օրինակ, ու մտնում ես, սկսում ես հետաքրքրվես տենց բան, արել են, չեն արել, ոնց են արել, ինչ են արել, հիմա ռեսուրսները անվերջ քանակ են, ու ահա որ հեշտացված է հենց այդ սովորելու process-ը մեխանիկական ուսուցման մեջ, որտեվ համ տրենդային շատ ուղղությունը, համ ամեն երկրորդ մարդը ինչ որ գայդա գրում, որ բավականին օգտակար է։ Այստեղ ես քեզ կլրացնեմ երկու բանով, առաջինը էլի որպես խորհուրդ, չվախենան կրկնեն նույնը, ինչը կա, այսինքն պարզա հիմա շատ մոդելներ կան, որ մարդու դեմքը կարաս կտրես ու կպցնես ուրիշ մարմնին, ոչինչ կա, դու փորձի ծանոթանալ, հասկանալ, թե կուս նույնը փորձի հավաքել ինքնուրույն, այդ քոնը կլինի, քո բալիկը կլինի, կովիդ ասած, ու երկրորդը մենք սենց խոսում ենք, որովհետև կարելի ասել տակ տեղից ենք խոսում, տակ տեղն էլ երևի բացի անգլերենից ու բացի, այ ասեցի արդեն, սպոյլարեցի, անգլերենից, մաթեմատիկայից ու ծրագրավորումից անգլերենի բազան է, որը որ ինքն է տալիս ամբողջ դոկումենտացիան այս պահին, այսինքն ես կնշեմ, որ լեզուն էլ որպես կանոն անգլերենը կարևոր է, որտեվ բոլոր դոկումենտացիաները շատ շատ կարևոր է, ու ավաղ դեռ մենակ անգլերենով մի քիչ գուցե ռուսերենով ու ֆրանսերենով հիմնարկներ կան, բայց հիմնական դոկումենտացիայի մասը, եթե դա դաժե զատ մեխանիկական ուսուցումից, եթե պարզապես ծրագրավորում են մարդիկ սովորում, սաղ կուրսերը, վիդեո կուրսերը, մատերիալները լրիվ անգլերենով են, հաստատ անգլերենի մինիմալ բազա հաստատ պետք է ունենալ։ Շատ լավ, ու մաթեմատիկա ասելով երևի նկատի ունենք նաև մտածել աբստրակտ, ինչու՞ չէ, փորձել, այո, դե լավ, եզրափակենք այս գեղեցիկ աբստրակտ զրույցով, հուսով եմ հավանեցիք այս էպիզոդը, ինձ հետ երիկներ, կհանդիպենք։